հիմնական դերասերիցն է, որ շեսի գյուղատնտեսության մակարդակը տարիների ընթացքում բարձրացել է։ Եվ Ռոբերտ Քոչարյանի աջակիցները սոցցանցերում տարածում են Արմեն Դանիելյանի նկարով ոչ պարտքեր ժողովրդական լուսանկարներ։ Վիճաբանումը լրագրողների հետ թույլ են տալիս իրենց մեկնաբանություններ լրագրողի աշխատանքի կամ մասնագիտական այլ պարտավորությունների վերաբերյալ։ Սա որքանով խոսում իրավագիտական բարձր մակարդակի մասին այս փուլում։ Շատ լավ, ես կարծում եմ իհարկե կենտրոնանալ մեկ խմբի կողմից նման գործողությունների մասով առնվազն անկեղծ չեն, քանի որ ես կարծում եմ, որ մենք շատ ավելի մեծ օրինակներ գիտենք, որոնք վերաբերում են հենց դատավորների գործունեությանը, այդ թվում զանգվածային լրատվության միջոցների ներկայացուցիչներին գործունեությանը խոչընդոտելու։ Ես հենց մեկ օրինակ նշեմ, դուք նշում եք պարոն Դանիելյանի վերաբերյալ, ես կարող եմ նշել պարոն Գրիգորյանի վերաբերյալ, ես կարող եմ նշել պարոն Ազարյանի վերաբերյալ։ Այն ամենը, ինչը կատարվեց այդ երկու դատավորների նկատմամբ, կարծում եմ նույնիսկ անասելի երևույթներ են։ Պատկերացրեք, դուք գիտակցում եք ինչ երևույթ է, երբ դատավորի հեռախոսահամարը հասցեն հրապարակում են որպես ազդակ, և դա ներկայացնում են մարդկանց, դա ներկայացնում են հանրությանը։ Սա ի դեպ իրավագիտակցության բարձրացման պարագայում հենց ինքնին հանրությունը պետք է առաջինը ներկայացնի հաղորդում ոստիկանություն, հաղորդում հանցագործության մասին։ Իսկ ինչ վերաբերում է պարոն Դանիելյանի վերաբերյալ, ես իհարկե որևէ կերպ չեմ կարող խրախուսել դատարանի, դատավորի կամ ցանկացած անձի արժանապատվության նկատմամբ ոտնձգությունը, վիրավորական արտահայտությունները, քննադատությունը միանշանակ խրախուսելի է։ Կարծում եմ պարոն Դանիելյանի վերաբերյալ նաև քննադատական դիրքորոշումը շատ հասանելի է մասնագիտական հանրությունում։ Կարծում եմ, վստահ եմ նույնիսկ, դուք տեղյակ եք Help Court համակարգի մասին, որտեղ փաստաբաններ իրենց կարծիքն են հայտնում դատավորների վերաբերյալ։ Կարծում եմ, այդ մասով հարցը նույնիսկ սպառված է, բայց մեկ անգամ եւս կընդգծեմ, ցանկացած տեսակ ոտնձգություն, վիրավորական արտահայտություն եւ այլն անընդունելի է, բայց ես նաեւ խնդրում եմ ձեզ, որ նման վերաբերմունք արտահայտեք նաեւ բոլոր մյուս ներկայացուցիչների կողմից նման գործողություններին, քանի որ ես ինքս լինելով փաստաբան, նաև ներկայացնելով երկրորդ նախագահի շահերը սահմանադրական դատարանում, կարող եմ ասել, որ ցանկացած իմ հարցազրույցից հետո ես նաև տեսնում եմ որոշակի մեկնաբանություններ, հենց նույնիսկ մի քանիսը զավեշտալի են լինում, մի քանիսը զավեշտալի չեն լինում։ Ես ինքս որոշակի իմունիտետ ձեռք բերել եմ դրա նկատմամբ, ինչը չեմ կարող ասել բարեկամներիս վերաբերել։